Բարև ձեզ, Ձեզիկ Յանը, ես այսօր Minecraft խաղամ եւ մենք ես սարքեմ մի հարգանի տուն։ Դրա համար ես պետք են տակը եւ մենք առաջինը վերկանում ենք քարեն եւ 6-7 բլոկ այդպես անում ենք, եւ 5 բլոկ այսպես, 7 բլոկ ենք եւ մենք արեցինք եւ տակենք։ Հիմա 6 բլոկ վերևը կամ 8 բլոկ։ Եվ այստեղ 7 Այն հիմա 7 բլոկ է։ Այստեղ Եվ ավարտել եմ։ Եվ մենք հիմա եւ հիմա մեջը 1 բլոկ կա։ Ես ավարտ։ Ես վերջ։ Մենք հիմա տակը կարմիր կանենք, բայց դուք որ գույնը ուզում եք կարեք։ Եվ վերջ։ Մենք երկրորդ պատը հաշվացրեմ, դեմա երկրորդ։ Եվ վերջ հասրացինք։ Եվ հիմա վերևը մենք լույսը անենք։
Եվ վերջ, եվ հիմա մենք դուրը կանինք։ Եվ դուք կուր, եվ այստեղ, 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 եվ այստեղ, էլի լույս կանենք։ Եվ գնանք, բայց բորդ։ Եվ վերջացրեցինք, վերջացրեցինք, հիմա մենք կանենք կազարակույն։ Եվ հիմա մենք այս կողերը այսպես կանենք։ Մենք հիմա այստեղ այս կարտիկ այստեղ հելում այս այստեղ Եվ վերջ, Եվ վերջ, դուք կուզեք այստեղ այսպես նկարներ կդնեք, կուզեք այստեղ սա կամ տեղը շուր Սա այստեղ, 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 եվ վերջ, ձեզետ մենք այսօր սարքեցինք մինեստրավով, Մայնքրաֆտով տուն, ձեզետ տիկնյաններ, մենք 20 լայքից 50 դիտումից հետո Minecraft-ով կամ ուրիշ բանով տազա բան կացեմ YouTube։ Տեսություն, ձեզ հետ Նիկյանն է։